Գերեշնոր սրբազանտեր, հարգելի նախագահող, լսումների հարգելի մասնակիցներ, Հայաստանի Հանրապետության հարգելի քաղաքացիներ, մարդիկ, այսօր ազգային ժողովում քննարկում ենք Հայաստանի անկախության մասին, հռչակագրի անժամանցելի արդիականության մասին, որոշման նախագիծ և դրա հետ կապված հարցերը. Երկու հանգամանքի վրա կցանկանամ ուշադրություն հրավիրել, մեկը հասկանանք ինչ է տեղի ունեցել, որովհետև կարող ենք այստեղից խոսել, որ դա հնարավոր չի, դա տեղի չի ունենում, անկախության հռչակագիրը միշտ կա, գոյություն ունի, անկախության հռչակագիրը ոչ մեկ չի կարող վերացնել, իրականությունը այլ է։ Բերեք իրականում նայենք իրականության աչքերին, չփորձենք թաքնվել, ասել հա ոչ մի բան չի եղել։ Իրականում տեղի է ունեցել որևէ բան։ Եվ այդ բանը պետք է ճիշտ գնահատական ստանա։ Քանի դեռ ճիշտ գնահատական չենք տալիս նրան, ինչ տեղի է ունեցել, մենք այստեղ զբաղված ենք լինելու ժամավաճառությամբ։ Ինչ է տեղի ունեցել։ Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարան անվանումը կրող մարմինը, կբացատրեմ քիչ այն ինչի եմ ասում այդպես, որոշում է ընդունել, որ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը չի հանդիսանում Հայաստանի Հանրապետության սահմանադրության մաս և չի գործում որպես գործող իրավական ակտ։ Ուզում եք ասեք, կարող էր, ուզում եք ասեք, չէր կարող, ուզում եք ասեք, լավ արել, վատ արել, դա օբյեկտիվ իրականություն է։ Այդ որոշման մեջ ուղղակիորեն արձանագրել է, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրական իրավական համակարգի մաս չի կազմում անկախության հռչակագիրը։ Սա ընդունենք փաստ։ Հիմա անցնենք երկրորդ հարցին, իսկ արդյոք իրավունք ուներ նման որոշում կայացնելու։ Եվ արդյոք այդ որոշումը, որ ինքը կայացրել էր, իրավաչափ էր։ Այստեղ է խնդիրը, և իմ կարծիքով պատասխանը ոչ է, և կբացատրեմ ինչի է ոչ։ Իսկ ինչ է տեղի ունենում, երբ որ Հայաստանի Հանրապետության սահմանադրական մարմինը, էլի չակերտավոր եմ ասում, կլինի սահմանադրական դատարանը, կառավարությունը, ազգային ժողովը, իրականացնում է մի գործընթաց, որի իրավունքը չունի։ Չունի, այդ իրավունքը չունի, այդ որոշումը ընդունելու հնարավորությունը չունի։ Դա կոչվում է պետական հեղաշրջում։ Դա քրեորեն պատժելի արարք է, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի առնվազն 5-ից 6 հոդվածներով համարները չեմ ասում, քանակն եմ ասում, իսկ հնարավոր է 1 տասնյակ, որը պետք է արժանանա համապատասխան արձագանքի։ Եվ պետք է մենք խոսենք սահմանադրական կարգի վերականգնման մասին, այլ ոչ թե ասենք սահմանադրական կարգը չի տապալվել, որովհետև ոչ մեկ չի կարող դա տապալել։ Հիմա ինչի սահմանադրական դատարանի որոշման, ինչի հիման վրա է սահմանադրական դատարանի որոշումը քննադատում։ Վերջի վերջո կարող են մարդիկ հակադարձել, ասել, թե քեզ դուր չի գալիս այդ որոշումը, հիմա դուր չի գալիս, բայց դա չի նշանակում, որ դրանով ինքը խնդրահարույց է դառնում։ Ինչի է խնդրահարույց։ Բերեք մի հատ փորձենք հասկանալ։ Փորձենք բացել այդ որոշումը և տեսնենք ինչի մասին է սահմանադրական դատարանի որոշումը։ Ուզում եմ հիշեցնել, սահմանադրական դատարանը ներկայացվել սահմանազատման հանձնաժողովի կանոնակարգ փաստաթուղթ, որի շրջանակներում պետք է իրականացվի, ենթադրվում է սահմանազատման գործընթաց։ Սահմանադրական դատարանի որոշման մեջ այդ ակտին հղում կա, մենակ մի բաժնում, որ ուղղակի ասում է, այս ակտը սրա մասինն է։ Որևէ վերլուծություն, կոնկրետ պարտավորությունները համապատասխանում են սահմանադրությանը, չեն համապատասխանում սահմանադրությանը, ինչպես պետք է կարգավորվի այդ հարաբերությունները, չկա։ Որևէ վերլուծություն, որ օրինակ տարածքների փոփոխության արդյունքում քաղաքացիների իրավունքները պաշտպանված են թե ոնչ։ Որևէ վերլուծություն առայն, որ արդյոք խորհրդատվական մարմինը կարող է իրականացնել պետական լիազորություններ, թե ոչ։ Որևէ վերլուծություն սահմանադրության նախաբանում նշված և սահմանադրական դատարանի կողմից 2 անգամ այլ որոշումներում մատնանշված անկախության հռչակագրի դրույթները ինչի չպիտի կիրառենք, ինչ սկզբունք է կիրառում։ Ասում այն նախորդում կոնցեպցիա չեք մտածել, դոկտրինա չկա, հետևաբար ես ոչ մի բան չեմ բացատրելու։ Բառացի եմ ասում, քանի որ նախկին որոշումներում առկա չի դոկտրինալ մեկնաբանություններ, հետևաբար ես չեմ մեկնաբանելու։ Կներեք, բայց դա իրավաբանական աբսուրդ է, որովհետև իրավաբանությունը չի ենթադրում տարակերություն, եթե մի բան հստակ և պարզ է, պետք չի դոկտրինա մշակել։ Այ երբ որ սկսում են դոկտրինա մշակել այն դեպքում, երբ որ պարզ է, դա նշանակում է փորձ է արվում շրջանցել համապատասխան իրավական ակտը։ Հիմա վերադառնանք բուն անկախության հռչակագրին և հաջորդող քայլերին։ Սահմանադրական դատարանի որոշմանը անդրադարձ է, դրան հաջորդելու է ազգային ժողովում քննարկումները, քվեարկությունը։
Ազգային սահմանադրական դատարանը կներեք երկրորդ հարցը. Ինչի ասել, որ անկախության հռչակագիրը ընդհանրապես չկա։ Ասել է անկախության հռչակագիրը որպես սահմանադրության մաս, որի հետ ես պայմանագրերը պետք է համադրեմ, չկա։ Բայց որպես քաղաքական փաստաթուղթ, որպես Հայաստանի անկախությունը արձանագրող փաստաթուղթ, որպես Հայաստանի Հանրապետության որպիսի լինելը հաստատող փաստաթուղթ գոյություն ունի։ Եվ ազգային ժողովում քննարկման պետք է դառնա, ինչ պետություն ենք մենք ուզում ունենալ։ Մենք ուզում ենք ունենալ Հայաստանի Հանրապետություն, թե ուզում ենք ունենանք ինչ-որ մի պետություն հանրապետություն։ Որովհետև եթե մենք ուզում ենք ունենալ Հայաստանի Հանրապետություն, մեր ցանկությունը չի միայն, դա պահանջն է, մենք պետք է առաջնորդվենք նաև պայմանական ասած քաղաքական կոմպոնենտով, ոչ միայն իրավական կոմպոնենտով։ Եվ վերջում կցանկանայի նորից մեկ անգամ արձանագրել հետևյալը. Հայաստանի Հանրապետության անկախության գործընթացը ցավոք ամբողջությամբ չի գիտակցվել, խոսքը գնում է 88, 89, 90, 91, 92 թվականներին, ամբողջությամբ չի վերլուծվել և ցավոք սրտի, նույնիսկ մենք համախոհներով այս դահլիճում ամեն մեկս մի կերպ ենք պատկերացնում այդ գործընթացը և դրա իրավական գնահատականը։ Իսկ եթե ավելացնում ենք այն անձանց, ովքեր անկախության հռչակագրին լուրջ չեն վերաբերվում, այդ բառը կօգտագործեմ, որպեսզի ազգային ժողովի ամբյոնից ավելի կոշտ բառեր չօգտագործեմ, ապա տարընկալումները կլինեն տարբեր։ Պետք է հասկանանք, որ Հայաստանի Հանրապետությունը անկախացել է խորհրդային միությունից որպես նոր պետություն, չկա, գոյություն չի ունեցել որպես պետություն Հայաստանի խորհրդային հանրապետություն, նման սուբյեկտ պետություն գոյություն չի ունեցել, գոյություն է ունեցել խորհրդային միություն, որը էլի համարյա ոչ մեկ ուշադրություն չի դարձնում, շարունակում է գոյություն ունենալ այսօր իդեմս Ռուսաստանի Դաշնության, կարող են բացել բոլորը ՄԱԿ-ի անվտանգ ՄԱԿ-ի կանոնադրությունը և կարդալ անվտանգության խորհրդի մշտական անդամները ովքեր են, թող փորձեն գտնել Ռուսաստանի Դաշնություն, չեն գտնելու, թող բացեն ատոմային զենքի չտարածման համաձայնագիրը և փորձեն տեսնեն, որոնք են համարվում միջուկային տերություններ և փորձեն գտնեն Ռուսաստանի Դաշնություն, չեն գտնելու և այնտեղ ուղղակիորեն նշված է խորհրդային միություն։ Եվ միջազգային հանրությունը անցել է խորհրդային միության շարունակողի կոնտինուիտետի սկզբունքով, և խորհրդային միությունը այսպես ասած շարունակում է գործել իդեմս Ռուսաստանի Դաշնության, և նա ճանաչել է Հայաստանի Հանրապետության անկախությունը, տվել է համաձայնություն Հայաստանի Հանրապետության անկախության։ Իսկ ինչ տարածքով է Հայաստանի Հանրապետությունը անկախացել։ Անկախացել է անկախության հռչակագրում սահմանված տարածքով։ Ձեկուցողը նշեց, ովքեր են ընդունել անկախության հռչակագիրը, ով է տեքստի վրա աշխատել, առնվազն երկու անուն նշվեց պատգամավորների, ովքեր ընտրված են եղել այն ժամանակվա Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքից, պայմանական այդ բառն եմ օգտագործում, իրականում 88 թվականից Հայաստանի Հանրապետության տարածքից, եթե կարելի է մի քիչ ծայրահեղացրած անվանումով օգտագործենք։ Հետևաբար պետք է իրերն իրենց անուններով գործենք։ Փորձ է արվում դեռևս 18 թվականի աշնանից առնվազն իրականացնել և ցավոք սրտի հաջողությամբ պետական հեղաշրջում, սկզբում ազգային ժողովի գրավում, հետո դատարանների գրավում, հետո սահմանադրական դատարանի գրավում 20 թվականի փոփոխություններով, հիմա փորձ է արվում սահմանադրական հիմքերը խարխլել, այսինքն վերացնել անկախության հռչակագիրը, հետո փորձ է արվելու վերացնել սահմանադրությունը, հետո փորձ է արվելու ասել, որ շատ դժվար ժամանակներում ենք ապրում, հետևաբար վարչապետին անհրաժեշտ է տալ արտակարգ լիազորություններ, աշխարհը նման փորձ ունեցել է 33 թվականին։ Ուղղակի 33 թվականին այդ որտեղ այդ փորձը եղել է, պետությունը եղել է մեծ, ուժեղ և հզոր և հարևանների համար է վնասակար եղել։ Մեր մոտ այդ նույն փորձը արվում է դրածո իշխանությունների կողմից, և դա վնասակար և վտանգավոր է Հայազգի և Հայաստանի Հանրապետության համար։ Շնորհակալություն, ես աշխատեցի շատ ժամանակը ավել չօգտագործել։ Շատ շնորհակալ եմ ձեզ, շատ հետաքրքիր խոսքի, հետաքրքիր ելույթի համար։